Փաշինյանի հակառուսական քաղաքականության պատճառով Ռուսաստանն այլևս չի ընդունում մեր խմիչքները, գյուղմթերքը, ասել են՝ գազն էլ այլևս արտոնյալ գնով չեն տալու։ Քաղաքացին հույս ուներ, որ գոնե իշխանափոխությամբ ռուսների հետ հարաբերությունները կշտկվեին, հիմա ի՞նչ է լինելու։ Պուտինը մեզ գիտես ինչ որ գցե, Թբիլիսի որ կգնենք։ Ես ինչ որ գուշակ եմ, տեսնեմ ինչ պիտի եղնի վերջը։ Նույն ձևի կսեղմե, չօգնե մեզի։ Մենք ապրուստ չունենք էլ, պրզավ։ Ռուսը ասում է՝ արտոնյալ պայմաններով։ Որտեղ ինքը ոչ դիվանագիտություն ունի, ոչ հյուպատոս է, ոչ, չգիտեմ, ինքը իրան դրել է Կոլումբոսի տեղը։ Հայտնագործություն կուզենա, մենք ինքնիշխան ենք, անկախ ենք, Արցախ կուտանք, Սյունիք կուտանք, չգիտեմ, ռուս այնտեղ ինչ է կարող է բաներ, մի հատ, ասենք, մանկապարտեզ երեխա է, ինչ է, կոնֆետով է խաբում Ռուսաստանին։ Հատկապես Ռուսաստանն էսպես մեզի նեղում է, մեր վիճակը երևի ավելի վատանա։ Փակել արդեն։ Երկուսն էլ որ գազը չտվեց, ցորեն չտվեց, մենք 90% Ռուսաստանից ենք ցորենը, հացը բերում։ Էս մեր միրգը չի ընդունում, բանջարեղենը չի ընդունում, այդ ամեն ինչը փակեց, մի պաշտոն մենք պիտի տուժենք։ Ան, ես միրգ ունիմ, հայաթ եմ ցանած, ինչ տամ, ում տամ, ինչ տենեմ։ Հա, ասենք, 2 կիլո վառա, 2 սենիկ առա, դրանով չենք կնա մենք այդ ամբողջ վերքը օգտագործենք։ Մնա դի փչանա, մեր աշխատանքը, մեր վերցրած վարկերը դե երթա կորի, կորի պիտի։ Պուտինն ասում է՝ գազը արտոնյալ պայմաններով չեք Գազը ստանա։ Որ կտրվավ, Հայաստանը ինչ անելու, կորած երկիր ա, всё։ Գազն ա իր ժողովրդին պահում, որ գազը կտրվավ։ Հիմի ժողովուրդը նախդին, էլ գարդոն են վառում, գարդոն, եաշիկների գարդոն են վառում։ 50%-ը ըստեղ Լենինականում վագոնչիկների մեջ են ապրում։ Նիկոլը ինչ ա մտածում դրա համար։ Հենա ճանապարհը փակ ա։ Էստեղ պրոդուկտը, ջրերը, ամեն ինչ հենա Գուրջիայի սահմանը արդեն 5000-ով ավտոներ կա, բեռնատար ավտոներն փակված։ Կարապետյանը որ ընտրվավ, այդ հարցերը կլուծվի։ Բա, կլուծվի, բա ինչ պիտի անի, այդ ինչ ա։ Առանց Ռուսաստանի մենք յոլա չենք գրա այստեղ։ Թե անվտանգության տեսակետից, թե մնացած հարցերում։ Մենք կկորենք։ Մեր ազգը, մեր պետությունը, եթե Ռուսաստանից անջատվանք մենք, կորենք։